Ժողովուրդը թող մեզ ներող լինի, որ այս 2-3 օրը մենք խոչընդոտ ենք հանդիսացել էլի ինչ որտեղ։ Թող ներող լինեն, որ մի քիչ անհանգիստ են ելել, մենք 5 տարի անհանգիստ ենք, էլի։ Էսի ուղղակի մենք մեր այդ էթիկայից ելնելով մեր ներողությունը խնդրում ենք։ Ուրեմն ես դիմում եմ այդ էջերին, գրողներին, բան, էլի, սենց շատ տենց, ես ճիշտ ասած չեմ կարդացել, բայց ամենայն դեպս ով կարդացել է, ուրեմն ով ինչ ասում է, ուշադիր ինձ լսեք, արա, գրողներ։ Հենց սենց արայով էլ դիմում եմ ձեզ։ Չէ, ցավդ տանեմ, ես հենց սենց արայով էլ դիմում եմ։ Ինձ են վիրավորել։ Մի վայրկյան, մի վայրկյան։ Հենց սենց արա, արա լավ էլի արս համբերի։ Հենց սենց արայով էլ դիմում եմ, արա ով ինչ գրել է, 4 անգամ ավել ես եմ իրան ասում։ Տեղս գիտեք։ Մենակ իմ չէ, արա, սաղի տեղը գիտեք։ Եկեք, տեսեք, պատասխանը ստացեք։ Իսկ եթե գրում եք ու չեք կարում անեք, տղեկ, մի գրեք։ Դուք կին արմատ եք, այսինքն կին արմատը սրբություն ա լինում, դուք պատպլենդուզը, արա, դուք ներքև եք, արա։ Մի գրեք, արա, տես բաներ, արա։ Մեր ցավը մեկը ունենաք, շունելներ մեր տեղը կսատկեր, արա, մեր ցավը մեկը ունենաք 5 րոպե չեք ապրի, արա։ Ով ինչ գրել ա, կապ չունի ինձ ա գրե, ում ուզում ա գրած լինի։ Ով ինչ գրել ա, 10 անգամ ավելը ես եմ ասում իրան։